Նախօրեին արդեն լրատվականներից մեկը նշել էր, կարծեմ իշխանություն լրատվականը, որ պատրաստվում է գործողություն Քոչարյանների նկատմամբ։ Ասում էին, որ Լևոն Քոչարյանի սուր ելույթին է հաջորդել արդեն պլանը այս։ Ի վերջո, ինչ են ուզում Քոչարյաններից, արդյոք այդ ունեզրկման ծրագիրը, որ Ծառուկյանի, Կարապետյանի դեպքում են փորձել աշխատեցնել, նաև Քոչարյաններին կվերաբերվի, և տեղյակ եք, ովքեր են այդ 6 ձերբակալված անձինք, որովհետև Հակակոռուպցիոն կոմիտեն 6 անձի մասին է նշել։ Տեսեք, ինքը հարցը պետք է նայել ընդհանուր պատկերի մեջ ու ավելի խորքային հասկանալ ինչ է կատարվում։ Իրականության մեջ կառավարության ղեկին հայտնված անձը երեկ հայտարարել է Երրորդ Հանրապետությունը վերջնականապես կազմաքանդելու, Արցախի հանձնումը, էթնիկ զտումը լեգիտիմացնելու և Թուրքիայի Ադրբեջանի պահանջով այսպես կոչված չորրորդ հանրապետություն ստեղծելու մասին։ Եվ այս ճանապարհին նաև հայտարարել է բացահայտ Հայաստանից նոր տարածքներ զիջելու մասին։ Այս ճանապարհին նա փորձում է բոլոր ընդդիմադիր օջախները, դիմադրության օջախները, քաղաքական ուժերը, ովքեր կարող են այս ծրագրի իրականացման համար խոչընդոտ լինել, սրանց տարբեր հոդվածներով ձերբակալել, մեկուսացնել, սեփականությունից զրկել, բոլոր հնարավոր միջոցները գործադրել, որպեսզի դաշտը մաքրել, կարողանալ այս հակահայկական, հակապետական ծրագիր իրականացնել։ Սա պետք է նայել այդ շրջանակներում։ Այսօր Քոչարյանի ընտանիքն է, վաղը կլինի մեկ ուրիշի ընտանիքը, այն մյուս օրը մեկ այլ ընդդիմադիր ուժի, առհասարակ ազգային մտածելակերպ ունեցող Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացի ազատության մեջ պետք է լինի։ Բայց ձերն էլ այդ ելքին, բանը, Նիկոլ Փաշինյանը ամբիոնից ասում է ունեզրկել, ժամեր անց իրավապահները գործի են անցնում։ Իհարկե, ես չեմ կարծում այս պրոցեսը հենց գիշերը պլանավորվեց, սա գործընթաց էր։ Երեկ հայտարարեց, այսօր արեցին, այսօր հայտարարի մեկ ուրիշի հետ կապված, այն մյուսին են անելու։ Ու այս հակապետական խոշոր հանցագործությանը, այո, ամբողջ, երեկ ինքը անընդհատ բողոքում էր, որ բոլոր ուժային կառույցները անվերապահորեն կատարում են իմ ապօրինի հրահանգները, բացառությամբ դատարանների, և այդ դատարանների հարցը պետք է լուծեն։ Ինքը երեկ ամբողջ իր ելույթի խորքը նվիրված էր նրան, որ սպառնում էր դատավորներին, որ եթե իմ ասածները չեք անում, ուրեմն նախկիններից կաշառք եք վերցնում։ Էս էր այս մարդու թեզը։ Ինքը այս վերջ շրջանը, որ շատ է շփվել Ալիևի հետ, ձգտում է Ալիևի պետական համակարգը, ինչ որ կա Ադրբեջանում, մեկ մարդու բռնապետություն բերել Հայաստան։ Մտածում է Ալիևից ինչով են վատը, եթե այնտեղ կարա մի ընտանիք, մի հոգի բոլորին փակի, բռնապետություն հաստատի, երկար ղեկավարի, այդ մի հոգին էլ ինձ ամեն ինչով աջակցում է, նույնը ես Հայաստանում անում։ Ըստ էության Հայաստանում մեկ մարդու դիկտատուրա հաստատելու ճանապարհին։ Ասում են, դուք ինչպես եք միլիոնատեր դարձել։ Ես ուզում եմ հասկանամ, անձնական խնդիր չի, քաղաքական հարց է։ Գիտեք, ցանկացած ապօրինություն, որ անում են, ինչ-որ հարցադրումներ պետք է անեն։ Օրինակ, քիչ առաջ ես տեսա քննչական կոմիտեի տարածած հաղորդագրությունը, 8 տարի այդ հաղորդագրությունը տարածում են։ Այդ գործն էլ, կարծեմ, ապօրինի գույքով անցնում է։ Չէ, այսինքն այդ ապօրինի գույքի մասին օրենքը բա ինչի համար էր, եթե դու արդեն սկսել ես առանց դատարան նոր ես ճանապարհով խլել, այդ օրենքի իմաստը ո՞րն էր առհասարակ։ Պարոն Սաղաթելյան, խորհրդարանական ընդդիմության անելիքը կանխելու Ես ասենց մի հատ հարց տամ, էլի, եթե Քոչարյանի ընտանիքը չզբաղվեր քաղաքականությամբ, կանցներ էս ամեն ինչ միջով։ Ստեղից պետք է նայել։ Պարոն Սաղաթելյան, քանի որ այսօր գրառում եմ կարդացել, կոնկրետ չեմ հիշի Facebook-յան որ օգտատերն է, բայց որ փնտրեք կգտնեք, նշել էր Նիկոլը բոլորի հետևից գնալու էր, դրա համար էինք ասում, պետք չի լեգիտիմացնել և այսպես ասած ընդդիմություն դառնալ Նիկոլի համար։ Հիմա խորհրդարանական ընդդիմությունը ի վիճակի է այս ձեր մատնանշած սցենարները, որ բոլորի հետևից գնալու այդ ձևակերպումը, որ Նիկոլի համար ընդդիմություն դառնանք, թող շատերը այդ հարցը իրենք իրենց տան։ Եթե Նիկոլի համար այս ընդդիմությունը շատ ձեռնտու և կոմֆորտ ընդդիմություն լիներ, այս հալածանքներին չէր տրվի, այս ամեն ինչը դրա պատասխանն է, հետևաբար չի կարելի ամեն անգամ իրանց մեջտեղ բերած թեզերը կրկնել ընդդիմադիր դաշտում։ Մանդատը կպաշտպանի պատգամավորին այսօր օրինակ։ Տեսեք, մանդատը պատգամավորին պաշտպանելու համար չի, մանդատը մի փոքր այս ընդհանուրի մեջ գործիք է, որպեսզի կարողանաս երկրում հասնես փոփոխության։ Դա արդյոք բավարար է փոփոխության հասնելու համար։ Միանշանակ ոչ։ Մենք չենք ասել այդ մանդատն է լինելու մեր երկրի փրկության ճանապարհը։ Մենք ասել ենք դա հնարավորություն է, դրան պետք է ավելանա փողոցային պայքար, համաժողովրդական պայքար, կարողանանք մեր ժողովրդին կազմակերպել, խոսել, բացատրել, օրինակ մարդը հայտարարել է, որ հանձնում է Տիգրան Աշյանը։ Արդյոք դա կոնկրետ իվենտ է, որ դրա շուրջ պետք է մեր հասարակությունը համախմբվի, դուրս գա, մերժի եւ հասնի փոփոխության։ Հնարավոր է այս աղմուկը, այս իրավական, այսպես ասած, չակերտավոր գործողություններ ձեր ասած խնդիրը ստվերելու նպատակն են, այսինքն Նաև ինքը պարբերաբար մի շարք էս կարգի ինֆորմացիաներ ա բերելու դաշտ, նաև մեզ զբաղեցնելու։ Տեսեք, օրինակ, այսօր խորհրդարանում մենք պետք է քարոքանդ անենք իր բերած հակահայկական ու հակապետական ծրագիրը, բայց հիմա առավոտվանից ինչով ենք զբաղված։ Այսինքն, իհարկե, սա նաև այս մեթոդներով փորձելու է մեզ շեղել գլխավոր օրակարգից, որպեսզի իր ծրագրեր իրականացնի։ Պարոն Սաղաթելյան, դատելով հակակոռուպցիոն կոմիտեի հաղորդագրությունից, պարզ է, չէ, որ այս խուզարկությունները, այս գործընթացը ավելի վաղ է եղել, քան երեկ Ազգային ժողովի նիստն է։ Այսինքն երեկ, երբ Լևոն Քոչարյանը Ազգային ժողովից հայտարարում էր, ասում էր, բա ժողովուրդն էլ մեզ հարցնում է, Սպիրտ դավաճանը ինչի է մինչև հիմա այդտեղ, այսինքն գիտեր, չէ, որ ըստ էության իրավական գործընթացներ կան նախաձեռնված։ Սա այսինքն նորություն չէր, այն ինչ երեկ տեղի ունեցավ։ Ակնհայտ էր, որ այս պրոցեսը վաղուց սկսված էր։ Երեկ ուղղակի պատճառը դարձավ, այդ հրահանգը ուղիղ տրվեց, արեց։ Ինքը երեկ, եթե նկատել եք, Ազգային ժողովի պատգամավորներից մի քանիսին որ հարց են տալ, ասում են, դու ինչի ես տեղ նստած։ Քանի հոգու ասում, ինչի ես տեղ նստած։ Այսինքն, հիմա հարց, բա ինքը ինչ է անտեղ նստած։ Այսքան դժբախտություն ու մահ ու ողբերգություն ա բերել մեր ժողովուրդին։ Նկատի ունեմ, եթե արդեն իսկ իրավական գործընթացները սկսված էին, ինչ հրահանգ տալու անհրաժեշտություն կար, որ ասում եք հրահանգ տվեց։ Հրահանգը տրված է, դա ակնհայտ է, դա փաստ է, հիմա դուք ի՞նչն եք վիճարկում, ես չեմ հասկանում։ Ուզում եք ասեք հրահանգ։ Հիմա ինչ տարբերություն, հրահանգը երեկ են տվել, թե մի շաբաթ առաջ, թե այսօր առավոտ։ Ակնհայտ է, որ սա եղել է քաղաքական հրահանգով, կոնկրետ նպատակով, ու բացատրեցի ինչի համար է այս ամբողջ պրոցեսը։ Պարոն Սաղաթելյան, ճիշտ ասած, չոքա մի բան էլի, ճշգրտում։ Նայեք, ասում եք ընդհանուր պայքարի սպասելիքը, փողոց, խորհրդարան եւ այլն։ Բայց հիմա տեսնում ենք, որ ընդդիմադիր բոլոր այսպես խոշոր խաղացողներին իզոլացման գործընթաց է, չէ՞։ Սամվել Կարապետյան, Ծառուկյան, Քոչարյան, դեռ չգիտենք ինչեր կլինեն։ Ինչպես եք պատկերացնում փողոցային պայքարի գեներացիան, եթե այս խոշոր խաղացողներին արդեն ինքը դուրս է մղել։ Տեսեք, ինքը անում է այն նպատակով, որ բոլոր օջախները ոչնչացնի։ Բայց սա բերելու է մի այլ հակազդեցության։ Եվ ես վստահ եմ, որ իշխանությունը պահելու այս ընտրած ճանապարհը երկար կյանք չի ունենա։ Շնորհակալ եմ։ Շտապ օգնություն հակակոռուպցիոն էր գնացել։ Գիտեմ, բայց չգիտեմ ինչ։